Պապ, պապ։ Խնդրում եմ, ձեր հայրիկին ուշադիր եղեք, հա։ Հա, հա, կներեք, էլի 1000 անգամ։ Պապ, ամենտեղ խայտառակ ես անում, ի՞նչ ես ուզում։ Դու գիտես ես ինչ եմ ուզում։ Հա, գիտեմ, թոռ, թոռ, զզվեցրել ես։ Ոնց ես սիրունությունը թոռս չվայելի։ Հələ էս սենյակը։ Հələ էս սենյակը։ Ափսս չի, չտենա թոռս։ Էս էլ դասապատրաստման սենյակն ա։ Դաս կան իստե երեխեն։ Խեն սաղ ինձ նայում։ Պապ, Դու կոֆեի բաժակ կլինի, դու հասկանում ես։ Պապ, հասկացանք, ախր ժամանակը կգա, կունենաս թոռ։ Էս էլ էկզարգացման կենտրոնի լիցենզիան ու հավաստագիրը։ Պապ, Մենք կգանք, կընդունենք մեր թոռանը ստեղ։ Ժամկետը ինքը կասի։ Օր ասա մարդկանց, սպասում են։ Օր ասա։ Ես հիմա Կոմիտաս Հովսեփ Էմին փողոցի վրա տատի պապիների դեմքներին ոնց նայեմ, սաղի թոռներս տե գալիս են պարի, նկարչության։